Ոնց հասկացաք, Արամն եմ Խալափյան, ծնվել եմ Երևանում 60 թվականին, հունվարի քանիս են կարծում 38-ին։ Սովորել եմ Երևանում, սկզբից Վարձով են ծնողներս ապրել, հետո տեղափոխվել ենք Չարբախ, հետո տեղափոխվել ենք Կոմիտաս, հետո ես հիմա ապրում եմ 16 թաղամասում, դպրոց գնացել եմ Չարբախում, հետո տեղափոխվեցի ֆիզմատ դպրոց, Չարբախի դպրոցում մաթեմատիկան, ֆիզիկան 5 էր, տեղափոխվեցի ֆիզմատ դպրոց միանգամից ավտոմատիչավ 3, մի տարի հետո ասեցի ձեր դպրոցն է դուքել, նորից հետ գնացի իմ դպրոց, դարավ նորից էլի 5։ Արմատները ծնողները Ղարաբաղից են, Թալիշ գյուղից։ Այս իմաստագությունը կիբերնետիկ է մեզ։ Իսկ սա արդեն։ Սրանով բանը ապրում եմ, սրանից լավ կարդություն, 8 տարի իմ սեփական ագրո ակադեմիան եմ բացը, իմ հաշմին սովորում եմ, ծախսում ես, սխալա դուրս գալիս, նորից ծախսում ես, դրանից լավ կարդություն, ով պիտի քեզ սովորաս, ռուսականից, որտեպ անգլերեն չգիտեմ համարյակ, բայց փարկասով հիմա ոնց որ բանա Google-ը նորմալ թարգմանում եմ, եթե պատկանում եմ դեցել եմ բանան օգտվում, հա կարդում եմ, նայում եմ, մանավան որ նոր սկսել էի հաղագին բան կարդալով երկրորդ մնացածներ արդեն փորձով, տենց որ ասում ես, որ այդ պատմում եմ, նկարագրում եմ, նենցի որ ամեն տարի հետ իմ պատմածով անում ես, ամեն տարի առաջինը շատ մեծ ռիսկային բան է ինքը բիզնեսը, ունեմ մի հատ տղա Երևանը, պապուսանումն է, ինքը իր բիզնեսը ունի, ամենքը հրավիրենք մեկ արդամալի